Երբ մեծ քիթն ու անհանդուրժող բնավորությունը հանդիպում են միմյանց, վիրահատության մոլուցքն է ծնվում։ Մոդայի ջատագովներն են պլաստիկ վիրահատության թեկնածուները, թե ամեն դեպքում քթի կամ մեկ այլ մարմնի մաս վիրահատելը անհրաժեշտություն է, դժվար է ասել։ Հստակ վիճակագրություն Հայաստանում չկա պլաստիկ վիրահատությունների քանակի մասին, բայց տարեցտարի էսթետիկ փոփոխությունների դիմողների թիվը մեծանում է։ Քիթը դեմքի կենտրոնական մաս զբաղեցնող օրգանն է, դա այն օրգանն է, ինչին մարդը կամ ակամա առաջինն է նայում իր զրուցակիցի հետ, իր հաղորդակցվող մարդու հետ։ Եվ այդ պատճառով ոչ միայն Հայաստանում, ոչ միայն էթնիկ կովկասյան մեծ քիթ ունեցող ժողովուրդները, այսպես հա, կոպիտ չարտահայտվենք, շատ են վիրահատվում, այլ նաև գրեթե բոլոր ազգերը, նույնիսկ մյուս երկրներում նույնպես քթի վիրահատությունը առաջին տեղերում է։ Կովկասյան գենի առանձնահատկությունը կամ այլ կերպ ասած մեծ քիթ ունենալը հատկապես բարդույթավորում է երիտասարդ աղջիկներին, բժշկին դիմում են անկախ ամեն ինչից։ Պլաստիկ վիրաբույժը կես կատակ ասում է, ամուսնությունից առաջ էլ, հետո էլ ու բոլոր հանգամանքներում։ Երեխաներ ունենալուց հետո, երեխաներին բանակ ճանապարհելուց հետո դա նույնպես նորմալ է։ Քթի վիրահատությունից մինչև դեմքի ձգում, հարթեցում, շրտունքների մեծացում, արդի բժշկությունը կարողանում է հրաշքներ գործել, բայց բնական գեղեցկությանը ոչինչ չես համեմատի։ Շատ են կերակշռում մարմնի ձևափոխությունները, օրինակ լիպոսակցիան, աբդոմինոպլաստիկան։ Կանացի գեղեցկությունը ինձ համար ավելի շատ խելքի ու մտքի համադրությունն է, քան արտաքին տվյալները։ Նայրան մոդել է, պլաստիկ վիրահատության միջամտության երբևէ չի դիմել, հարցը սկզբունքային է։ Ասում է, գեղեցկության արդի պահանջները բոլորովին կապ չունեն պլաստիկ վիրահատության հետ։ Հայաստանում երևույթն այնքան է խորացել, որ արդեն դժվար է տարբերել բնական արտաքինով ու վիրահատված աղջիկներին։ Էկվադորի Կատերինա Կադրին ինքը աշխարհի գեղեցկուի ճանաչվեց և պլաստիկ վիրահատության անվճար փաթեթ տրամադրեցին նրան, նա հրաժարվեց սկզբում, բայց ջուրի պնդմամբ գնաց պլաստիկ վիրահատության, որից հետո հիվանդանոցից վերադարձավ գլխի ուռուցքով և մահացավ։ Արհեստական գեղեցիկ Երևանը թանկ հաճույք է, օրինակ քթի վիրահատության միջին արժեքը 300,000-ից մինչև 350,000-ի սահմաններում է տատանվում, և պետք է նկատել, որ երբեմն վիրահատական միջամտությունները կրկնավիրահատությունների են հանգեցնում։ Կրկնակի վիրահատությունները, դրանք ավելի տեխնիկապես առումով ավելի բարդ են, քան առաջնակի, օրինակ քիթ վիրահատելու դեպքում, հա, վիրահատությունները, և դա նույնպես մանրամասն քննարկվում է պացիենտի հետ, այսինքն պետք է նաև ճշտել իր սպասելիքները և ռեալ արդյունքները։ Ինչպես կասեր փիլիսոփա Ֆուրլերը, բարի համբավը ավելի լավ է գեղեցիկ դեմքից, այնուամենայնիվ որքան էլ լավ ստացվի վիրահատած քիթը, շրթունքները և այլն, կինը առանց զարդերի է գեղեցիկ, իսկ բնության օրենքները կարելի է որոշակիորեն շտկել, բայց ոչ վերացնել։ Կիմայաշացյան, Տիգրան Գասաբյան, Օրագից։